Ողջույն սիրելի հեռուստադիտողներ։ Մարտի 8 թե ապրիլի 7 հարցերի պատասխաններն այդպես էլ չգտնելով հայերը որոշեցին ոչ ավել, ոչ պակաս միամսյակ հայտարարել։ Տղամարդիկ մեծ դժվարությամբ, բայց համակերպվեցին։ Ի վերջո տարվա բոլոր օրերն էլ գեղեցիկ սեռին են։ Միամիսն ինչ է որ չհամբերեն։ Տոնական Երուսաղեմ մայրաքաղաքում շաբաթվա վերջին է սկսվել։ Ծաղիկներ, փուչիկներ, խանութներում խուճապահար նվերներ փնտրող տղաներ, գեղեցկության սրահներում իրար հերթ չտալով էլ ավելի գեղեցկացող աղջիկներ։ Հիմա մի փոքրիկ հարցախույզ ենք անցկացնելու, պարզելու, ինչ նվերներ են լույսի արագությամբ սպառվում խանութներում։ Ինչի են պատրաստ տղամարդիկ հանուն կանանց։ Եվ ի վերջո, մարտի 8 թե ապրիլի 7։ Մարտի 8, համ մարտի 8, համ ապրիլի 7, երկուսն էլ կարող ենք թողնել։ Մարտի 8, ապրիլի 7։ Ապրիլի 7-ն է, բայց հիմնականում ուշադրությունը մարտի 8-ին ենք էլի հատկացրել։ Մարտի 8-ը միջազգային օր է, ապրիլի 7-ը գեղեցկության։ Ինձ թվում է երկուսն է կարելի ընդունել, առավել ևս եթե գեղեցիկ սեռին է վերաբերում։ Երևի 60%-ով ավելի շատ տղամարդիկ են ծաղիկներից օգտվում ու հիմնականում վարդ տեսակից համարելով այդ ինչ-որ ծաղկային, ոնց ասում են, վարդը ծաղիկների թագուինը, համարելով այդ ինչ-որ առավել ծաղիկ, իսկ 40%-ով կանայք վերջին 2 տարիներում կամ 2-ից 3 Արցախում ծաղիկ նվիրելը ցենց ասած մի հատ տրենդ է դարձել ու կանայք էլ են այդ նվերից օգտվում, նվերի տեսակից օգտվում, ծաղիկ նվիրել նաև տարածված է հենց մարտի 8-ի տոնին, անչափահասների շրջանում դպրոցականներ, ուսանողներ եւ այլն։ Հայ տղամարդու դեմքը կինն է։ Մարտու կին, եթե մեջ մեջքիտա, սա է շուտ կտա։ Մե հայ կանանց կմաղթեմ, որ միշտ լինեմ որպես հայ կին, ոչ թե նմանվեն, չգիտեմ, ռուս կնոջ կամ ամերիկայի կնոջների նման, որպես միշտ հայի ադատները պահեմ, մեզ համար մեծ շատ զինվորներ բերեն, ոնց որ մեկը հենց իմ կինը բերեց իմ համար։ Բոլոր կանայք լինեն երջանիկ ու պատերազմ էլ չլինի, մեր ժողովուրդը ապրեն համերաշխ ու լավ երկրում։ Հայ կանայք ավելի շատ ժամանակներին իրանց համար անձնական խնամքի ընդհանրապես իրանց ավելի շատ գնահատեին, ինչի պակասը ես շատ եմ զգում։ Երջանիկ եղնին, իրանց լավ, իրանց տղամարդիկ նայեն ու կրիվ չեղնի, որ սաղ տղեկը երկան։ Սամա գլավնը միրնայ նեբա, ասում նող լավենի։ Ամեն դժվարությունները դիմանով լինի։ Աշխարհը չհայտակեն իշխանապես կատարուած։ Շնորհավոր իրենց մարտի 8-ը, որ նրանք երբեք պատերազմ չտեսնեն, ապրեն խաղաղ երկնքի տակ։ Կմաղթեի առաջերտին խաղաղություն անամպ երկինք, իրենց համուսինների հետ, իրենց տղամարդկանց հետ միշտ իմնան Արցախում առույգ առաջերտին, զգոն նաև, և ցանկանանք ամենայն երջանկություն, ընտանիքի սերություն և աստուօգնություն։ Հաջողություններ այս տարի, էլ ստիկ կռև չինի, և սաղ եմ մարտի 8-ը շնորհավոր։ Կարևորը նվերի մեծ ու փոքր լինելը չէ, կարևորն ուշադրությունն է։ Ուշադրությունը տարվա բոլոր օրերին և երկուստեք, ձեզ հետ Անին ու Լանան էին, կհանդիպենք։